Օրվա նորությունների ընդհանրացման այսօրի մարզային թողարկումն է եթերում, բարև ձեզ։ Նորությունները նախ հակիրճ։ Նախագահի ելույթը բանավեճի առաջ կա, հին ու նոր պատգամավորները տարակարծիք են։ Տարածքն ընտրված է տեղանքն ուսումնասիրված եվրոպական աղբավայրն ու հայկական իրականությունը։ ՊԿՈ Սանդուր պարկապզուխ նվագարանների համալրում Շիրակի մարզում։ Տարածք չկա, որ նստեն, գումար չկա, որ տպեն, ահազանգում են շիրակցի գրողները։ Քաղցկեղի երիտասարդացման պատճառները, մասնագետների ահազանգը։ Թողարկումը սկսենք նախ սահմանի մասին լուրերով։ Հանգստյան օրերին Ղարաբաղ-ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծում հակարակորդը տարբեր տրամաչափի հրաձգային զինատեսակներից, արկերից, ականանետերից ու նռնականետից հայ դիրքապանների ուղղությամբ արձակել է ավելի քան 2500 կրակոց։ Պաշտպանության բանակի առաջապազորամասերը շարունակում են վստահորեն իրականացնել մարտական հերթապահությունը խիստ անհրաժեշտության դեպքում, դիմելով նաև պատժիչ գործողությունների։ Ադրբեջանական քարոշչա մեքենայի կողմից հորինված եւ նույն երկրի պաշտպանական գերատեսչության կողմից հաստատված տեղեկությունն այն մասին, թե իբր այսօր ԱԿՆ-ի պաշտպանական ուղղությամբ հայկական կողմի արձակած կրակոցից վիրավորվել է Չիրաղլա գյուղի 17-ամյա բնակիչ Ջոշկուն Մամեդովը, իրականությունը չի համապատասխանում, տեղեկացնում է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պաշտպանության նախարարության մամլոցարայությունը։ Պաշտպանության բանակի առաջապաստորաբաժանումները հավատարիմ մնալով իրենց որթեգրած սկզբունքին ոչ միայն ձեռնպահ են մնում խաղաղ բնակավայրերը գնդակ գործելուց առավել եւս, եթե կրակային թիրախում դպրոցահասակ պատանի է, այլև կանխարգելիչ գործողությունների ընդդիմում ծայրահեղ անհրաժեշտության դեպքում, այնպես որ տարածված լուրը կարելի է դիտարկել ոչ այլ կերպ, քան հակառակորդի չհաջողված քարոշչության հերթական փորձ, ասված է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պաշտպանության նախարարության տարածած հաղորդագրությունում։ Այսօր խաղապա բրիգադում մասնակցելով զինված ուժերի նոր ուսումնական փուլի մեկնարկի առիթով կազմակերպված միջոցառմանը պաշտպանության նախարար Սերյան Օհանյանն ասել է, թե զինված ուժերը օրեստորե բարձրացնում են իրենց կարողությունը։ Մեջբերելով զորավար Անդրանիկի խոսքը, թե տղայական միամտություն է մտածել, որ առանց զինավարժության ու զենքին տիրապետելու կարելի է հաղթանակների հասնել, նախարարը նշել է, որ այս տարին առատ է լինելու մարտական պատրաստության տարբեր իրադարձություններով։ «Մեր բանակը փառապանց ճանապարհ է անցել», հավելել է Սերյան Օհանյանը, հիշեցնելով, որ այն կազմավորվել է մեզ պարտադրված պատերազմի ընթացքում։ Հալեպում տեղի ունեցած հրդերակոծությունների հետևանքով զոհվել է հայազգի 33-ամյա Վիգեն Ոսկերիչյանը, ինչպես տեղեկացնում է Սիրիայում երկիր մեդիայի թղթակից Զարմիկ Պողիկյանը, հանգստյան օրերին քաղաքը եղել է զինված ահաբեկչական խմբավորումների թիրախում։ Հրդերակոծությունների հետևանքով կան զոհեր և վիրավորներ։ Ռուս լրագրողները Թուրքիա մեկնելու համար այսուհետ պետք է ձևակերպեն աշխատանքային վիզաներ։ Թուրքիայի արտգործնախարարությունում հայտարարել են, որ այսուհետ լրագրողները պետք է համաձայնեցնեն իրենց այցելության ժամկետները, գրաֆիկն ու տեղաշարժերը գերատեսչության հետ։ Այս մասին հաղորդում է NTV-ն։ Ռուս լրագրողների համար նոր կանոնները ուժի մեջ են մտնում արդեն այսօրվանից, փոփոխությունները վերաբերում են զանգվածային լրատվամիջոցների այն ներկայացուցիչներին, ովքեր Թուրքիային մեկնում մինչև 6 ամիս ժամկետով։ Ստամբուլում բախումներ են տեղի ունեցել քրդամետ ցուցարարների եւ ոստիկանության միջեւ։ Ակցիային, որը կայացել է Ստամբուլի Գազի թաղամասում, Կիրակի մասնակցել են Քուրդիստանի աշխատավորական կուսակցության մարտիկների դեմ Թուրքիական բանակի գործողությունների հակարակորդները։ Դեպքի վայր ժամանած ոստիկանությունն արդյունքաբեր գազ է կիրառել ցուցարարների դեմ։ Քրդամետ լրատվամիջոցների տեղեկությամբ բախումների ընթացքում վնասվածքներ է ստացել առնվազն 2 ցուցարար։ Այդ տվյալների պաշտոնական հաստատում դեռ չկա, հաղորդվում է, որ վիրավորները տեղափոխվել են անվտանգ վայր։ Մի քանի այլ լուրերի հետևեք մամուլի դիտանկյունից։ ՀԱՊԿ գլխավոր քարտուղար Նիկոլայ Բորդյուժան օրերս հայտարարեց, թե Հայաստանում ռուսական ռազմակայանը տարածաշրջանում կայունության ապահովման համար է, ոչ թե հայ-թուրքական հարաբերության լուծումների։ Բորդյուժան պարզորոշ կերպով հանգստացրեց բոլոր նրանց, ովքեր սոցիալական ցանցերում ու համացանցային այլ տիրույթներում ազգային ազատագրական խանդավառություն էին տարածում, թե ռուս-թուրքական հակադրության արդյունքում Պուտինը վերադարձնելու է Արարատը։ ՀԱՊԿ գլխավոր քարտուղարը հստակ կերպով բացատրում է, որ Պուտինը չի վերադարձնելու Արարատը։ Պուտինն ընդամենը կարող է վերցնել Արարատը, իսկ վերադարձնելն ու վերցնելը տարբեր բաներ են։ Հոդվածն ամբողջությամբ լրագիր է եմում։
Արաբոտի փոխանցումը ըստ Ադրբեջանի նախագահի պաշտոնական կայքում տեղադրված հաղորդագրության Մյունխենում անվտանգության հարցերով միջազգային համաժողովում Իլհամ Ալիևին հարց է ուղղել նաև Հայաստանի արտաքին գործերի նախարարության աշխատակից, որի անունը չի նշվում։ Դա տեղի է ունեցել շաբաթ օրը համաժողովի շրջանակում կլիմայի եւ էներգետիկ անվտանգության հարցերով քննարկումների ժամանակ։ Այդ կլոր սեղանի ժամանակ, երբ Ադրբեջանի նախագահը Հայաստանի հարցերին մեղադրանք է հնչեցրել, Հայաստանի արտաքին քաղաքական գերատեսչության աշխատակիցը հարցրել է. Ինչպես կբացատրեք, որ Ադրբեջանում տեղի ունեցող բոլոր պատբաների համար մեղադրվում է Հայաստանը, հոդվածն ամբողջությամբ կարդացեք առավոտում։ Առաջին ԵՄ-ը վերլուծականում գրում է. Փետրվարի 12-ին նախագահական նստավայրում իշխանական ողջ էլիտայի հավաքն ու Սերժ Սարգսյանի ելույթն ավարտվեց հայտարարությամբ, որ ապագա խորհրդարանում ոչ ոքի համար տեղը երաշխավորված չէ, եւ բոլորը պետք է աշխատեն ընտրության ընթացքի բնականոնության համար։ Այս հայտարարությունը ըստ էության դեղին քարտ է առաջին հերթին վարչապետ Հովիկ Աբրահամյանին, ՍԱՄՆ-դրական փոփոխությունների ֆոնին։ Սերժ Սարգսյանը հայտարարում է, որ Հայաստանի միջազգային հանձնարարությունները պետք է լիարժեք կատարվեն։ Ընտրությունների մասով այս հանձնարարությունը ներաստեության սամանադրական փոփոխությունների տապալված հանրակրվեի հետևանքն են, գրում է առաջին ԵՄ-ը։ Նախագահ Սերժ Սարգսյանի օրերս ունեցած ելույթի շուրջ փետրվարի 15-ին բանավիճել են հանրապետական պատգամավոր Սուքիա Սավետիսյանն ու Գերագույն խորհրդի պատգամավոր Ազատ Արշակյանը։ Սերժ Սարգսյանի ելույթը մասամբ էր ուղված Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, դա իմպերիաներին ուղված ելույթ էր։ Սերժ Սարգսյանը խոսքն ուղղում էր հասարակությանն, ասելով, որ կան խնդիրներ, բայց իրենք չեն պատճառը, նշել է Գերագույն խորհրդի պատգամավոր Ազատ Արշակյանը։ Նախ եւ առաջ պետք է մեղավորներին գտնել, հորդորել է նա։ Այո, կա նաև անձերի խնդիր, ելույթում Սերժ Սարգսյանը կոչարեց, որ բոլորս պետք է բարձրաձայնենք խնդիրների մասին եւ լուծում տանք դրանց, իր հերթին նշել է հանրապետական պատգամավորը։ Ընդամենը մենք պետք է գնահատենք նախագահի ելույթը այն պարզ պատճառով, որ նախագահը հանրակրվեից հետո այն խնդիրները, որ դրված էր սահմանադրական փոփոխություններ անելու հիմքում, ընդամենը դրանք ավելի մանրամասնեց և մեզ բոլորիս, այստեղ պետք է չբաժանել, թե ում էր ուղված, ուղված էր բոլորիս, սկսած Հայաստանի Հանրապետության շարժային քաղաքացուց, մինչև ուրեմն ամենավերևի պաշտոնյաներին, որ կան այո մեր մոտ խնդիրներ։ Եթե երկրի ամենաբարձր պաշտոնյան, որը որ կարող է բոլոր խնդիրները բարձրացնել և լուծել, եթե չի կարողանում լուծել, ուրեմն պետք է հրավիրեն նրան, որ դա կարող է անել, ու հանկարծ դիմում է հասարակությանը եւ ասում է, մեր երկրում կան դժվարություններ եւ կան մարդիկ, ովքեր որ ստեղծում են այդ դժվարությունները, այդ դեպքում ո՞ւմ է դիմում ինքը։ Ես կարծում եմ, մասամբ հասարակությանը, քաղաքացիներին ասում է, որ ես տեղյակ եմ, բայց ես չեմ դրա պատճառը, մենք միասին կարող ենք դա հաղթահարել, նշանակում դրա պատճառը դրսից է։ 3 տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններ են կայացել Տավուշի մարզի Դիլիջան, Լորու մարզի Թումանյան, Սյունիքի մարզի Տաթև համայնքներում։ Նշված համայնքներում գործող քաղաքապետերը կշարունակեն պաշտոնավարել։ Տավուշի մարզի Թումանյան համայնքում վերընտրվել է գործող համայնքապետ Լևոն Զավարյանը։ Սյունիքի մարզի Տաթևում վերընտրվել է ՀԿԱ-ական գործող համայնքապետ Մուրադ Սիմոնյանը, իսկ Տավուշի մարզի Դիլիջան համայնքում ՀԿԱ-ական գործող համայնքապետ Արմեն Սանդրոսյանը։ Նախնական արդյունքներով նրա օգտին քվեարկել է 6797 ընտրող։ Հիշեցնենք, որ տվյալ համայնքներում արտահերթ ընտրություններ էին անցկացվել համայնքների խոշորացման ծրագրի արդյունքներով։ Ազգային ժողովի էթիկայի ժամանակավոր հանձնաժողովն այսօր քննարկել է 2 դիմում՝ մեկն ընդդեմ պատգամավոր Շուշան Պետրոսյանի, մյուսն ուրիշի փոխարեն քվեարկած 7 պատգամավորների։ Որոշում, սակայն, այս դիմումների վերաբերյալ չի կայացվել։ Հանձնաժողովի նախագահ Խոսրով Հարությունյանը լրագրողներին տեղեկացրել է, որ կեղծ քվեարկությունների հարցով որոշումը կայացվելու է փետրվարի 18-ին, իսկ Շուշան Պետրոսյանի դեպքում որոշումը կկայացվի մինչև ամսվա վերջ։ Շուշան Պետրոսյանը ևս մասնակցել է այսօրվա նիստին, բայց հրաժարվել է պատասխանել լրագրողների հարցերին։ Քանի դեռ որոշումը չի կայացվել, ազգային ժողովի կանոնակարգ օրենքը թույլ չի տալիս, որ էթիկայի հանձնաժողովի նախագահը կամ որևէ անդամ մեկնաբանություն անի կամ քննարկման ընթացքի վերաբերյալ կարծիք հայտնի, եւ այստեղ կապ չունի այն, որ դիմումները վերաբերում են հիմնականում ՀԿԱ-կաններին։ Գոյություն ունի ընթացակարգ, համաձայն որի դիմումատուն հանձնաժողովի նամակը ստանալուց հետո 10 օրվա ընթացքում կարող է իր դիտարկումները ներկայացնել հանձնաժողովին։ Ուրիշի փոխարեն քվեարկած պատգամավորների դիմումի դեպքում այդ օրը լրանում է փետրվարի 18-ին։ Այդ օրն էլ մենք մեր որոշումը կկայացնենք,
մյուս դիմումի վերաբերյալ որոշումը կկայացվի ավելի ուշ, ասել է Էթիկայի հանձնաժողովի նախագահ Խոսրով Հարությունյանը. Ինչ ազդեցություն կունենա Մոսկվայի որոշումը զանգվածաբար քանդել ԱՊՀ քաղաքացիների, այդ թվում հայերի հարյուրավոր առևտրի կետերը, որոնք որակվել են անօրինական։ Արդյոք այդ որոշումն ուղղված է կոնկրետ հայերի դեմ, ինչու հայաստանյան իշխանություններն էլ իրազեկման աշխատանքներ չեն տարել, եւ ինչու է Հայաստանի Հանրապետության քաղաքացիներից ամիսներ շարունակ ԵՏՄ երկրներից մեքենաներ գրելիս 20% ԱԱՀ գանձվել այն դեպքում, երբ ԵՏՄ անդամակցությունն ազատում է այդ հարկից։ Հայաստանի գործատուների հանրապետական միության նախագահ Գագիկ Մակարյանն այսօր երկար խոսել է այս խնդիրներից ու հայտարել. Հայաստանում ռեֆորմները գալիս գնում են, իսկ բիզնեսի վիճակը մեր երկրում գնալով վատանում է։ Անդրադառնալով Մոսկվայում անօրինական առևտրի կետերի քանդելուն, Գագիկ Մակարյանը նշել է, որ այն ուղված չէ հայերի դեմ։ Չնայած ներկայացվեց, որ Մոսկվա քաղաքը պարզապես ուզում են բարեկարգել կամ այնտեղ մայթերը նեղացել էին այդ տարբեր կրպակների կառուցման շնորհիվ, դա ստվերի, կոռուպցիայի եւ այլ խնդիրներ էր առաջացնում, այնամենայնիվ իհարկե քաղաքապետան իրանք ունի իր քաղաքը բարեկարգել, ինչպես մեզ մոտ ժամանակին եղավ, փողոցային առևտուրը վերացվեց եւ այն եւ այլ, բայց նաեւ հաշվի առնենք, որ այդ թույլտվությունները մի մասը տրվել էին նախկին քաղաքապետի ժամանակաշրջանում, հիմա նոր քաղաքապետը եւ քաղաքապետանը որոշեց կարգավորել, բայց կարծում եմ դա նաեւ սանկցիաների հետևանք է, որովհետեւ եթե այսօր Ռուսաստանում աշխատատեղերի խնդիր կա, ռեֆտուրը իրենց քաղաքացիներին, ուրեմն շահերի պաշտպանության եւ իրենց ուրեմն շրջանառության կամ հարկերի գանձման տեսանկյունից կարեւորվում է, հետեւաբար ասենք նման կրպակները, նմաստվերային տնտեսությունները բավականին շատ են Ռուսաստանում։ Ինչ վերաբերում է մեր քաղաքացիները, ես նկատեցի, որ մի մասը այնքան էլ պատրաստ չէր եւ միջև վերջի պահերը հույս ունեին, որ կարող են իրենց առևտուրը շարունակել կամ պարզապես ինչ-որ տարբերակներ գտնել լուծումների։ Ենթադրում եմ, որ սա այսպես շատ սուր ճնշող նպատակ չունի քաղաքական, բայց ունի քաղաքական այն իմաստով, որ իր շահերը, իր համար աշխատատեղեր եւ իր համար ընդդեմության ուրեմն նպատակները հետապնդել։ Հայերը միշտ պետք է պատրաստ լինեն նման երևույթների, որտեղ գաղտնի չէ, որ Ռուսաստանը միջինից բարձր կոռումպացված պետություն է եւ այնտեղ շատ տնտեսվարող սուբյեկտներ կամ քաղաքացիներ օգտվում են այդ հնարավորություններից, եւ ելի ես պետք է կոչանեմ, որ մեր քաղաքացիները կամ բիզնեսը լինի գրագետ, ցանկացած երկրում առևտուր կատարելից պետք է իրավունքները իմանա, օրենքները իմանա։ Բոլոր դեպքերում կարծում եմ, որ նաև մյուս քաղաքներում կարող են նման երևույթներ առաջանալ, որովհետև Մոսկվա քաղաքի այդ մոտեցումը կարող է լինել վարակիչ նաև այլ վայրերում։ Մարզի խնդիրներից Շիրակի մարզը նոր աղբավայր է ունենալու Բենյամինի վարչական տարածքի հարավարևմտյան մասում։ Այն ամբողջությամբ կհամապատասխանի եվրոպական ճապանիշներին, տարածքն ընտրված է ուսումնասիրություններն ընթացքի փուլում։ Աղբավայրը սկզբնական շրջանում ծառայելու է որպես կոշտ կենցաղային թափոնների կուտակման վայր, այնուհետ հնարավոր է մշակման գործարան ստեղծվի։ Ֆինանսավորումն իրականացնում է Ասիական զարգացման բանկը։ Երևան-Գյումրի միջպետական ճանապարհն է, սա Բենյամինի կառուցապատ տարածքն է, ուրեմն Երևանից Գյումրի ուղղությամբ Ձախակողմյան մասում այստեղ շտրիխով ընդգծված տարածքն է։ Հատակագծում առանձնացվածը Բենյամինի 25 հեկտար հողատարածքն է։ Կոշտ կենցաղային թափոններն այստեղ են կուտակվելու։ Դանիական կազմակերպությունն ուսումնասիրել է ամբողջ մարզը, նախատեսված չափանիշներին միայն այս վայրն է համապատասխանել։ Ուշադրություն է դարձվել հատկապես օդանավականից ունեցած հեռավորությանը՝ Բանուկ հատվածից առնվազն 10-ից 15 կիլոմետր։ Չափագրման աշխատանքներն արդեն ավարտվել են։ Ավիացիայի վարչության հետ տեխնիկական պայմանները համապատասխան տրվել են։ Նաև տարածքի գեոլոգիական ուսումնասիրություններ են կատարվել, մենք այդ տարածքում ընդերքի ջրային հոսքեր, արտեզյան ջրերի հոսքեր չունենք։ Թափոնների գերակշռող զանգվածը Գյումրիից կտեղափոխվի։ Աղբադաշտը որքան մոտ լիներ քաղաքին, այդքան ծախսերը կկրճատվեին։ Մի փոքր ավելի ծախսատար կլինի, մի փոքր, քան որ հարավորություն մեզանում են մեր մեքենաների, ուրեմն 7-ից 9 կորանարդ մետրի թափքի ծավալը։ Ну, բնականաբար նման դեպքում, երբ որ հեռավորության վրա են ու տեղափոխումը, պետք է ավելի մեծ թափքով, մեծ ծավալով մեքենաներ վերցնել, որպեսզի այն բանը վարելիքի ուրեմն քնայողություն լինի։
Mod 20-25 մեքենա ամեն օր ուղերդ կկատարի դեպի Աղբավայր, սկզբնական շրջանում քաղաքապետարանը կզբաղվի այս հարցերով, հետո նոր բանակցություններ կլինեն։ Կառուցվելի աղբադաշտը Գյումրու համար կարևոր խնդիր կլուծի։ Քանի որ մեր աղբադաշտը քաղաքային աղբադաշտ է, բավականին արդեն զբաղեցրած է եւ մեծ դժվարություններ կա աղբադաշտի շարժման հետ, բնականաբար նոր վայր կտեղափոխվի եւ հրաժարվում տեսնենք թե ինչ միջոցներ ձեռքարկենք մեր աղբադաշտի տարածքի նկատմամբ։ Բենյամինցիները մտահոգ են աղբադաշտի կառուցման վայրում տարիներ առաջ թշնամուծական ֆաբրիկա է եղել։ Տարվա բոլոր եղանակներին տեխնիկական թափոնների հոտն են շնչել։ Հոտը քամինը բերեր։ Եղանակ կան ոչ բարվոք վիճակում էր։ Ու այդից ելնելով կեսեյով մեր քամիները հիմնականում արևմտյան են։ Հոտը անպայման կբերե գյուղ, կվնասի մեր մտաղ սերունդին։ Մեր մտահոգությունը, որ համայնքում տաճ բանը չստացվի քամի ազդեցությունից, չէ շոկ եղանակային պայմաններում։ Բենյամինի աղբավայրը մեր պատկերացրած աղբավայրից շատ հեռու է, շտապում է հանգստացնել մասնագետը։ Կառուցապատումը եվրոպական չափանիշներին համապատասխան կարվի։ Կառուցվում է կոնստրուկցիա բավականին մեծ մակերեսի վրա եւ դրանք առանձնացնում են առանձին բունկերների։ Յուրաքանչյուր բունկերը լցվելու չագործվելուց հետո այն հողային շերտով ծածկվում է, վերականգնում է հողային տեսքը եւ դա կարող է օգտագործվել նաեւ գյուղատնտեսական նպատակներով։ Այսինքն բացառում են այդ եվրո չափանիշներին համապատասխան աղբավայրերում, ասենք թափոնների կամ այդ հոտի տարածումը եւ այլն։ Ֆինանսավորումն իրականացնելու է Ասիական զարգացման բանկը։ Մեծ թվերի մասին է խոսքը, ընդհուպ մինչև ճանապարհի կառուցում։ Տարեվերջին կավարտվեն ուսումնասիրությունները, դրանից հետո կպատվիրվեն նախագծանախահաշվային փաստաթղթերը։ Նազել Ելբայան, Խաչատուր Եվորքյան, այսօր։ Թողարկման երկրորդ հատվածում դիտեք։ Քաղցկեղի երիտասարդացման պատճառները, մասնագետների ահազանգը։ Բկու սանդուր պարկապզուկ նվագարանների համալրում Շիրակի մարզում։ Տարածք չկա, որ նստեն, գումար չկա, որ տպեն, ահազանգում են շիրակցի գրողները։ Երկու 2015 թվականի համեմատությամբ հունվար փետրվար ամիսներին գրանցված արտակարգ դեպքերի ու պատահարների թիվն անհամեմատ շատ է եղել։ Տարին այսօր ամփոփել է տարածքային կառավարման և արտակարգ իրավիճակների նախարարության ճգնաժամային կառավարման կենտրոնի պետ Հովանես Խանգելդյանը։ Ձմռան ամիսներն աչքի ընկան առատ տեղումներով, ինչը նպաստեց տրանսպորտային միջոցների արգելափակմանը։ Շուրջ 559 արգելափակման դեպք գրանցվեց, առաջին անգամ առավելապես դժվարանցանելի հատվածներում կիրառվեցին հատուկ միջոցներ։ Միայն վրաններում շուրջ 700 մարդու ցուցաբերել են օգնություն, իսկ եթե գիշերելու խնդիր կար, ստեղծվել էին մնալու պայմաններ, նշել է տարածքային կառավարման և արտակարգ իրավիճակների նախարարության ճգնաժամային կառավարման կենտրոնի պետը։ Զոհերի գերակշիռ մեծամասնությունը գրանցվել է տեխնացի արտակարգ դեպքերից։ 386 զոհ, որից 346-ը միայն ճանապարհատրանսպորտային պատահարներից, այսինքն շուրջ 85%-ը ճանապարհատրանսպորտային պատահարներից է եղել։ Դեպքերի առատությամբ ընկավ հրդեհների, ճտպների և թունավորումների դասը, որոնց բաժին ընկավ մոտ 95%-ը բոլոր դեպքերի պատահարներ։ Մասնավորապես գրանցվեց 6677 հրդեհ, ինչից զոհվեց 32 տուժեց 40 մարդ, թեև տուժածների թվականակը 17-ով նվազել է 2014 թվականի համեմատությամբ, 3-ով աճ գրանցվեց զոհերի դասում։ 2002 թվականից փետրվարի 15-ին ամեն տարի նշվում է երեխաների մոտ քաղցկեղի դեմ պայքարի միջազգային օրը։ Այս նախաձեռնության նպատակն է հասարակության ուշադրությունը հրավիրել երեխաների քաղցկեղով հիվանդացության խնդիրներին, կազմակերպել դրամային միջոցների հավաք բուժմանն աջակցելու նպատակով, հայտնաբերել հիվանդությունը երեխայի մոտ դժվար է նույնիսկ մանկաբույժի համար։ Այդ իսկ պատճառով շատ է կարևորվում ծնողների ուշադրությունը, որքան շուտ հայտնաբերվի հիվանդությունը, այդքան ավելի հավանական է բուժման բարենպաստ արդյունքը։ Առողջապահության համաշխարհային կազմակերպության վիճակագրության համաձայն, ամբողջ աշխարհում տարեկան 250,000 երեխա հիվանդանում է առաջնային չարորակուռուցքով և 90,000 երեխա տարեկան մահանում է քաղցկեղից։ Առողջապահության համաշխարհային կազմակերպության մասնագետների կարծիքով, վաղ ճիշտ ախտորոշման և ժամանակին բուժում ստանալու պարագայում չարորակուռուցքների 70%-ը բուժվում է։
Հայաստանի ուռուցկաբանության ազգային կենտրոնում չարորակ ուռուցքներով երեխաների բուժումը կատարվում է անվճար պետպատվերի շրջանակներում։ Հայ ուռուցկաբանության ասոցիացիայի նախագահ Գրիգոր Բադալյանի խոսքով միայն հատուկ դեպքերում է անհրաժեշտ բուժումը շարունակել արտերկրում։ Այն դեպքերն են, որոնք ստանդարտ բուժումների հիման վրա լիովին չեն վերանում և կարիք է լինում ավելի հզոր տեսակի բուժումներ, դա այսպես կոչված հայ դոզ քիմիոթերապիաները, գերբարձր դոզաներով քիմիոթերապիաները, որը պարտադիր շարունակվում է ոսկրածուծի փոխպատվաստմամբ։ Այդ մեթոդը դեռ ներդրված չի Հայաստանում։ Անցնենք Գյումրուն վերաբերող նորությունների։ 3 տարի առանց հիմնական կացարանի գրողների միության Գյումրու բաժանմունքը տարիներ շարունակ տեղափոխվում էր մի տարածքից մյուսը։ Պատճառը մեկն էր, չկար համապատասխան գրասենյակ։ Հարցի լուծման ուղղությամբ բազմաթիվ խոստումներ եղել են, քայլեր ձեռնարկվել են, նույնիսկ հողհատկացում է կատարվել։ Սակայն ֆինանսական միջոցների սղությունը խոսքը գործի չի վերածել։ Շիրակի մարզպետարանում հանգրվանած բաժանմունքը թե երբ կգործի նոր հասցեում դեռ հստակ չէ։ Մանրամասները Հեղինե Մանուկյանի տեսանյութում։ Ամայի տարածքում նախկինում տնակ էր տեղադրված, որում սոցիալապես ծանր պայմաններում բնակվում էր բազմանդամ ընտանիք։ Հողատարածքը քաղաքապատ կան էր Գյումրու ավականի Ղուկասյան փողոցի 4-րդ շարքի 7 կոտորակ 5 հողամասը, որը 200 քառակուսի մետր տարածք էր զբաղեցնում, անհատույց հատկացրել էր գրողների միության Գյումրու բաժանմունքին։ Այս որոշումից հետո սակայն խնդիրներ առաջացան տարածքում բնակվող ընտանիքի հետ։ Հիմա թեև խնդիրը լուծված է, նշյալ ընտանիքը բնակարանով ապահովված, բայց շինարարական աշխատանքները դեռ չեն մեկնարկել։ Մեզ անհրաժեշտ էր 140 000 դոլարի կաշկի գումար, որպեսզի կարողանանք երկարգանի շենք մոտարապես 100 քառակուսի մետրի վրա, այսինքն 200 քառակուսի մետր բնակ մատերիալով կառույց ունենայինք։ Անդրանիկ Կարապետյանը, սակայն, այլևս անիրատեսական է համարում այն, որ երբևէ կգտնվեն այնքան ֆինանսական միջոցներ, որ կենտրոնը կառուցվի։ Դրա փոխարեն կա մշակված այլ տարբերակ, որն արդեն ներկայացված է համապատասխան մարմիններին։ Հայաստանի գրողների միջազգային նախագահի հետ անընդհատ խորհրդակցում ենք այդ մասին, չգիտենք, գուցե նորը կառուցելը շատ ավելի բարդ լինի, քան ասենք մի կիսակառույց քաղաքապետարանը հատկացներ տարածքի դիմաց, ու մենք կարողանանք կիսակառույցը նորոգել ու դարձնել, մի քանի անգամ ավելի էժան կլինի։ Գրողների միության անդամներն արդեն 3 տարի հանգրվանել են Շիրակի մարզպետարանին պատկանող սենյակներից մեկում։ Այսպես հարցի միայն ժամանակավոր լուծումը փորձել է գտնել Շիրակի մարզպետը, սակայն հատկացված տարածքն էլ փոքր է, Շիրակի մարզում ստեղծագործողների թիվը գնալով աճում է։ Գրողների սա հերթական հանդիպումն է, հավաքվում են գրեթե ամեն օր, խոսում գրականությունից, նաև քննարկվում է գրքերի տպագրության խնդիրը, ինչը հուզում է բոլոր ստեղծագործողներին։ Այսօր, եթե գրողների միության անդամ չես, ունես պրոբլեմ, այսինքն հրադարակելու պրոբլեմ, որովհետև գումար է պետք, դե անվճար ոչինչ չկա։ Գրականությունը թեև չի կարելի բիզնեսի վերածել, սակայն մեծ ներդրումներ են պետք այն զարգացնելու ու հասարակությանը հասցնելու համար։ Գրողն այսօր չունի եկամուտ գրված վեպից, պատմվածքից կամ բանաստեղծությունից, գիրքը տպագրվում է քիչ խմբականակով, վաճառքն էլ ոչ միշտ է շահույթ բերում։ Եթե 1000 դրամով պետք է վաճառի, քանի օրինակ ինքը հնարավորություն ունի տպելու, ենթադրենք տպել է 300 օրինակ կամ 500 օրինակ, պետք է բոլորը վաճառի, որ ինքը կուտակի այդ գումարը երկրորդ քիչ կտպագրի։ Ենթադրենք նույն հեղինակի պարագայում, ասենք գրքից գիրք փոխվում է վաճառման այդ արագությունը։ Օրինակ Մարկեսի դեպքում վերցնենք, ինքը ունի հրաշալի գործեր, չէ՞, բայց նրա մի գործը վաճառվում է ավելի շատ, որը ավելի շատ է ենթարկվել, ենթադրենք, գովազդային կամ լրատվամիջոցների խոսելու որպես առարկա։ Որոշ գրողներ էլ նույնիսկ ամենաչինչին շահույթ չեն կարողանում ստանալ իրենց աշխատանքից, քանի որ ոչ բոլոր գրողների գրքերն են տպագրվում։ Այդ բախտին արժանանում են միայն այն մարդիկ, ովքեր գրողների միության անդամ են կամ արժեքավոր գործեր ունեն։ Յուրաքանչյուր տարի Շիրակի մարզի գրողների գործերից պետպատվերի շրջանակում տպագրվում է 3-4 գիրք։ Դա այն պարագայում, երբ մարզում մոտ 70 մարդ է ստեղծագործական աշխատանքով զբաղվում, նրանցից միայն 15-ն են գրողների միության անդամ։ Նախասիրության նման մի բան է, կամ ծարավը լրացնելու, հագեցնելու, ուրիշ ակնկալիքներ չունեմ գրելուց։ Իմ բանաստեղծությունը լույս աշխարհ բերելուց, դա հոգևոր շահն է, որը 1000-ի մեջ մեկնել այդ շահում ունենա, երկուսն էլ ունենա բանաստեղծությունը կապրի։
Խնդիրները թեև շատ են, բայց ժամանակին համընթաց դրանք որոշակի լուծում են ստանում։ Հարցի ամբողջական հարթեցումը կապված է ֆինանսական մեծ ներդրումների հետ, ինչը կարող է լինել ոչ մի անգամից։ Հեղինե Մանուկյան, Խաչատուր Գևորքյան, այսօր։ Մշակույթի նախարարության իրականացրած ուսումնասիրությամբ պարզվել է, որ արվեստի և երաժշտական դպրոցներում առկանվականների պակասն ու մաշվածությունը բացասաբար են անդրադառնում ուսումնական գործընթացի վրա։ Իրավիճակի բարելավման նպատակով մեկնարկած պետական ծրագրի շրջանակներում այս տարի ևս նվագարաններ են տրամադրվել մշակութային կրթօջախներին։ Ծրագրից դուրս չի մնացել նաև Շիրակի մարզը։ Լուսինե Պողոսյանի անդրադարձը։ 2007 թվականից Մշակույթի նախարարությունն իրականացնում է Հայաստանի Հանրապետության երաժշտական և արվեստի դպրոցներում ազգային, փողային և լարային նվագարանների գծով ուսուցում ծրագիրը։ Որի շնորհիվ Հանրապետության մի շարք համայնքների դպրոցներում վերաբացվել են ազգային, լարային և փողային նվագարանների բաժիններ։ Ավելին, երաժշտական և արվեստի դպրոցներին տրամադրվել են երաժշտական գործիքներ։ Գյումրին ևս ընդգրկված է այդ ծրագրում, որի շրջանակներում այս տարի քաղաքի բոլոր երաժշտական դպրոցներին և արվեստի քոլեջին տրամադրվել են նվագարաններ։ 3 տարի է իրականացնում է ծրագիրը, 6 դպրոցի տրամադրվել է 9 գործիք։ Տրամադրվել է շեպոր, ֆլեյտա, սանտուր, պկու, պարգապզուկ, քյամանչա, առաջի անգամ պարգապզուկ է տրամադրվել։ Դպրոցում սովորում են գալարափոխ, որտեղ գործիք է հայտնվել, որտեղ մանկավարժը կա արդեն։ Գիտեք, այդ ամեն ինչը իհարկե շատ ուրախալի է և ողջունելի, և ի շնորհիվ իհարկե այս մշակույթի նախարարության վարված քաղաքականության։ Ծրագրի շրջանակներում տրամադրված գործիքների ընտրությունն ըստ Գյումրու մշակույթի բաժնի պետի կատարում են երաժշտական և արվեստի դպրոցների տնօրենները։ Դա արդեն տնօրենությունն է որոշում, թե ինչ գործիքի պահանջ ունի, ինչ գործիքի կարիք ունի, և ըստ այն էլ արդեն բանակցում ենք այդ հիմնադրամի հետ և ստանում ենք գործիքները։ Ըստ պայմանագրի ստացվում են 3 տարի ժամանակով, 3 տարվա ընթացքում, եթե նորից կհամապատասխան աշակերտը, օրինակ պարկապզուկի, քյամանչայի համար, պկուի համար, եթե կա աշակերտ, ուրեմն այդ գործիքները շարունակում են մնալ դպրոցներում։ Այս տարի Գյումրու թիվ 5 և 6 երաժշտական դպրոցները ծրագրի շրջանակներում ձեռք են բերել իրենց տեսակի մեջ առանձնացող երաժշտական գործիքներ՝ պկու և պարկապզուկ։ Տնօրենների խոսքերով իրենք փորձում են նման գործիքների ուսուցման միջոցով թույլ չտալ, որ դրանք մոռացության մատնվեն։ Պարկապզուկը, այս գործիքը, սա փաստորեն ես սրախաթիր գնացի Երևան ստացա, որովհետև մենք ունենք ժող գործիքների անսամբլ, և ես մտածեցի, որ ժողովրդական արվեստի մեջ կարելի է և պարգապզուկի հնչողականությունը ստեղծել, նրա տեմբրը ցույց տալ։ Պարգապզուկը ինքը սոլո գործիք է, ինքը պետք է նվագի, ասենք, հարսանյաց ժամանակ, տեր ընդեզ, այդպես կենցաղային պայմանների համար է ստեղծված և պար եղանակների։ Շատ գործիքներ կա, որ կարող ենք գրենք, ուզենայի, որ ունենայի այդ գործիքներից, բայց իմ ցանկությունը սայն էր, որ ուզեցա, որ այս գործիքը, պկու գործիքը իմ դպրոցում զարգացնեմ։ Տեսեք, ինքը այս ոնց որ կլարնետի պես փոքրիկ մուշտուկ է և տրոստ է վրեն տրված, ինքը այս մասը, հատվածը ծիրանի փայտից է պատրաստված, իսկ այս հատվածը, որը որ կա, իրոք կովի կոդոշից է։ Ինքը շատ հետարքիր ձայն ունի և շատ հետարքիր է իր վրեն նվակելը, և լրիվ մեր ազգային կեղշկական մատիվի այդ երաժշտությունները, բաները շատ գեղեցիկ կարելի է նվակել, որովհետև կա այս սրանով կարելի է նվակել նաև հայրենասիրական, ազգագրական երգեր և պարեր, և կարելի նվագակցել տվյալ երգիչի համար։ Ընդհանուր առմամբ նվագարանների թարմասման անհրաժեշտություն կա Գյումրու բոլոր երաժշտական դպրոցներում, սակայն առավել կարևոր է վերականգնել երաժշտական դպրոցներ հաճախելու մշակույթը։ Միևնույն ժամանակ քյամանչային տվեցին, քյամանչեն վերցրեցի, դա էլի օրկեստրի մեջ օգտագործելու համար, բայց եկեք տեսեք, համ տաստվողներ քիչ կան քյամանչի, ընդհանրապես ցանկություն չունեն երեխաները գալու։ Պետք է կամ որպեսզի մենք կարողանանք պրոպագանդել գործիքը և գտնել աշակերտներ։ Անցած տարի ես նախարարությունից խնդրեցի քամանչա գործիք։ Բնականաբար քամանչա գործիքը
Aham, mangavaji khntir khagaka une ham ashagerti khntir uni, bats es hamartsakutyun unetsa, asetsi uzetsa mer dbrotsum patsem ait gortsika, yev hima yes unem mangavaj volor usanoghe konservatoriayum mer Գյումրու Մասնաճյուղի կոնսերվատորիայում առաջին կուրս ուսանող է, այսինքն փաստորեն ես տվյալ ուսանողին աշխատանքի տեղով է ապահովեցի, որ ինքը իմանա, որ ինչի ավարտելու կոնսերվատորիան։ Լուսնե Պողոսյան, Խան Հովանիսյան, այսօր։ Օրվա լրահոսը սպառված է, շարունակաբար հետևեք ողջ շաբաթվա լրատվական ընթացքին, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, ցտեսություն։